Խորհրդարան երկու պատգամավորի անձեռնմխելիությունից զրկելու միջնորդությամբ կա արդեն որոշում ոնց եք քվեարկելու եւ ինչու հիմա առաջացավ նման միջնորդության անհրաժեշտությունը։ Ոնց հետաքրքիր է, ինչ ինչու հիմա պետք է չառաջանար։ Գործի հետ կապված 7 տարվա վաղեմության գործ է Հովիկ Աղազարյանի։ Տեսեք, ես այդ մանրամասներին չգիտեմ։ Հիմա տեսեք, եթե պարոն Մարգարյանը օրինակ մասնակցեր ինչ որ ընտրությունների, պետք է ասեիք, ահա, ընտրությունների է մասնակցում, դրա համար հիմա եղավ։ Հիմա որևիցե բան չի կատարվում, ասում եք ինչի եք հիմա բան անում։ Դե ինչ կապ ունի։ Ուզում եմ հասկանամ այդ բաները, որ ուզում եք կապեք, միշտ չի, հա, լինում է, որ տենց ինչ որ նպատակ են ունենում, չեմ բացառում, պատմության մեջ եղել է, որ նման բան եղել է, բայց ինչի եք ուզում կապեք այն բանը, ասենք հարյուրավոր, հազարավոր մարդկանց զանգում են, ասում են, գիտեք ինչ, ձեր այդ տուգանքի հետ կապված խնդիր կա։ Հիմա բռնել եք, կապել եք Գյումրվա թեկնածուներից մեկի հետ, որ իշխանությունը տուգանքի միջոցով փորձում է Գյումրվա թեկնածուի վրա ճնշումը։ Այսինքն ճնշման էլ ձև չկար, պետք է հենց այդ բանը տեղի ունենար։ Շատ ձևեր ունեք։ Չէ, իհարկե չունեմ։ Տեսեք, մի հատ բան ասեմ, ձեզ մի հատ տենց պատմություն կա, երբ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը գտնվում էր ընդհատակում եւ որոշում կայացվեց, որ վարչապետը պետքա գնա դատախազություն, ես անմիջականորեն մասնակցություն եմ ունեցել այդ գործունեության մեջ եւ մեքենայով տեղափոխել եմ նրան դեպի դատախազություն, այն հայտնի տեսանյութը որ մտավ, ասաց՝ «Բարև ձեզ, ես Նիկոլ Փաշինյան»։ Դրանից ուղիղ 3 օր հետո ես նամակ եմ ստանում դատախազությունից, որ ինձ հրավիրում են դատախազություն։ Ես մտածեցի, որ իրոք դա երևի վերաբերում է նրան, որ արդեն ես տարել եմ դրա հետ կապված, երևի Նիկոլ Փաշինյանի հետ կապված է, պարզվեց իմ մոտ էլ էլի տուգանքի հետ, իմ ՍՊ-ի տուգանքի հետ համընկավ, բայց մինչև ես գնացել հասել եմ դատախազություն, ես վստահ եմ եղել, որ դա կապված է 3 օր առաջ Նիկոլ Փաշինյանի դատախազության մոտ հասցնելը։ Ուստի եկեք ֆիքսենք, որ միշտ չի, որ դա կապ է ունենում բանի հետ։ Իսկ քվեարկության հետ կապված։ Քվեարկության հետ կապված, երբ որ դատախազը կգա, կներկայացնի, երեկ մեր մոտ տենց թեթև քննարկում ա եղել, տենց չաթային մակարդակում, հա, իրար մեջ գրվելով, ով տեսել է, ով ծանոթացել է, խմբակցությունը կքննարկի եւ իր կարծիքը կասի։ Առումով SMS ուղարկել է։ Ում։ Չաթի մեջ։ Չէ, չաթում ինքը չկա։ Ինքը իրա միակ չաթ ունի, որտեղ ինքը ուղարկում է, եթե Իսկ Գյումրի ընտրություններին իշխանությունը ունի մտահոգություններ։